Պետականաջակցությամբ այս տարի էլ Լոռու մարզում իրականացվելու են բազմաթիվ խոշոր ծրագրեր, ճանապարհաշինությունը առաջին տեղում է, շարունակում է Անահիտ Կարապետյանը։ Միլիոն դրամի ծրագիր կիրականացվի Լոռու մարզում, սա ճանապարհաշինության ոլորտի այս տարվա պետական ներդրումն է, պատվիրատուն տրանսպորտի և կապի նախարությունն է, Լոռու մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետը թվում է ծրագրերի ուղությունները, պետության հատկացրած միջոցներից 80 միլիոն կուղվի MR1 Մարգարավանաձոր ճանապարհի վերանորոգման աշխատանքները վերջնական տեսքի բերելուն։ Ստեփանավանի թունելից վերանորոգված ճանապարհի կողային հատվածներում 80 միլիոնի դեռևս աշխատանքներ կան, այդ ճանապարհի կողային հատվածները, ասենք, պարիսպապատելու, հաբուչինաները սարքելու նմանատիպ աշխատանքներ։ 37 միլիոն հատկացվելու է Սպիտակ քաղաքի Արապնյա փողոցի ասֆալտապատման համար, 200 միլիոն դրամ էլ կտրամադրվի Պուշկինոյի թունելի վերանորոգման համար, պետական միջոցներով կվերակառուցվի նաև Տաշիրի Կրուպսկայա փողոցի կամուրջը։ Եվ խոշոր ամենամեծ ծրագիրը, դուք գիտեք, դա M6 Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահմանի ճանապարհը, ուրեմն ճանապարհի աշխատանքները բաժանվել է 2 փաթեթի, առաջի փաթեթը ունի իրեն ամեն փաթեթը 3 չափաբաժին, ուրեմն առաջի փաթեթի 3 չափաբաժինները արդեն մրցույթը հայտարարված է մայիսի 20-ին։ Եվ հենց այդ օրը կբացվի փաթեթը հաղթող ճանաչված ընկերություններն էլ կսկսեն իրենց աշխատանքը։ Ինչ վերաբերում է չափաբաժիններին, առաջինը 17.6 կիլոմետր է, երկրորդը 12.5 կիլոմետր և երրորդը 8.325 կիլոմետր։ Երկրորդ չափաբաժնում և երրորդ չափաբաժնում, այսինքն ընկնում են նաև 3 թունելների հիմնանորոգումը։ Այսպիսով արդեն իսկ նշմարվում է M6 ավտոճանապարհի շինաշխատանքների սկիզբը, Ջանազյանի խոսքով այն հունիսի վերջն է։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Լոռու մարզի տարբեր համայնքներում տարվա այս ժամանակահատվածում մարզպետարանի նախաձեռնությամբ իրականացվում է ծառատունք, այս տարի ևս սավանդույթը չի խախտվել։ Հաջորդիվ այդ մասին։ Լոռու մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչությունը դիմել է Հայաստանի Հանրապետության գյուղնախարարությանը տնկիներ տրամադրելու խնդրանքով։ Գյուղնախարարությունը Լոռու մարզին տրամադրել է 4000 պտղատու ծառերի տնկի։ Նոյեմբերյան տնկարանից բերեցինք 4000 տնկիներ և բոլորը արդեն բաժանել ենք, 28 դպրոցներ ենք բաժանել, 8 համայնքների, բուժ հիմնարկությունների։ Նպատակը մարզում բերքատու ծառերի թիվն ավելացնելն է, Հակոբյանը հավաստիացնում է, որ վերնշված հաստատություններին բոլոր տնկիներն արդեն իսկ բաժանվել են և վերջիններից կողմից էլ իրականացվում է ծառատունք մարզի տարբեր հատվածներում։ Օրինակ 4 դպրոց իրենց հատկացված տնկիներով որոշել է որոշակի օրենք արգի բերել դպրոցի դիմաց գտնվող այգին։ Տնօրենն ասում է, որ եթե երեխաները տնկեն ու մշակեն, հատուկ սիրով ու նվիրվածությամբ կհետևեն, թե ինչպես է բերք տալիս իրենց կողմից տնկված տանձենին կամ խնձորենին։ Այս դպրոցին հատկացվել է 50 տնկի։ Նպատակը կանում են անում, որպեսզի երեխաները սովորեն չփչացնել ծառերը, իսկ եթե իրենք տնկեն, համոզված են, որ չեն էլ փչացնի, թեկուզ կողքի ծառերը չեն վնասի։ Պուրակը միշտ եղել է շատ գեղեցիկ քաղաքի կանաչապատ հատվածներից մեկը, որպեսզի նորից վերականգնի իր երբեմնի հմայք։ Արենը լավ գիտի, մեծերից է լսել, որ տղամարդն իր կյանքում գոնե 1 ծառ պետք է տնկի, չհաշված որդի ունենալն ու տուն սարքելը, ու հենց այդ ամենն իմանալով արդեն իսկ գործի է անցել։ Որովհետև բարի գործ եմ անում, մեծ ուրախություն է բնությունը սիրելը։ Մարզի այլ հաստատություններում ևս գյուղնախարության տրամադրած տնկիները ծառայել են նպատակին։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։